Այսօր պիտի անդրադառնանք Աստուծմե անչադումին պատմությունը նյութի մասին։ Մարդուն հարաբերությունը Աստուծո հետ շատ լավ սկսավ սիրով արդեցուն։ Աստված ինքը սկսավ այդ հարաբերությունը։ Անը ստեղծեց մարդը իր պատկերին համաձայն, անոր մեջ կյանք փչեց և հետո տրախտի մեջ տնելով այնտեղի բոլոր առազներուն վրա իշխելու իշխանություն շնորեց։ Դերը մարդուն հետ հարաբերություն հաստատեց, երբեմն անոր երևցավ ու միասին զրուցեց, մինչ մարդը Աստուծո բարեկամ եղավ, տրախտի մեջ տիրոջ ներկայությունը վայելելով և ուղղակիորեն Աստուծմե ճշմարտությունը սորվելով։ Եվ այսպես Աստված մարդուն հոգևոր առաջնորդը դառնալով, անոր առաջին ուղղությունը ինքնուավ։ Բայց ինչպես պատահեցավ մեղքը, ինչպես կատարվեցավ և ինչ է անոր էությունը։ Մեկ խոսքով, մեղքը Աստուծմե անչադումն է։ Մեղքը մարդուն Աստուծմե անգախացումն է, որպեսի ըստ գամս ապրի։ Այս անչադումը պատճառ դարձավ մյուս բոլոր դակնապներուն և մեղքերուն։ Ուրեմն ինչպես պատահեցավ այդ անչադումը, ինչպես զարգացավ և ինչ են հետևանքները։ Առաջին, մարդը Աստուծո մդերմութենեն անչադվեցավ։ Ան Աստուծո մդերմութենեն անչադվելով սկսավ իրեն նման արարածիմը հետ հարաբերություն հաստատել։ Դժբախտաբար այդ հարաբերությունը տիրոջ թշնամիին հետ եղավ, առաջին օձին սատանային հետ։ Երկրորդ, մարդ Աստուծմե անչատվեցավ կիրության մեջ, և մինչ այդ մարդը միայն Աստուծմե կստանար իր կիրությունը, սկսավ ուրիշ միջոցներու թիմել, այլ խոսքով սկսավ օձեն սորվիլ կիրությունը, խրատները և գասկածները, անաև ցանկաց կիրություն առնել գենած ծարեն, որ Աստված արգելած էր, և հետևաբար երկրորդ բաժանում մնալ եղավ։ Երրորդ, Աստուծո կամքեն և անոր սուրբ խոսքեն անչատվեցավ։ Չորրորդ, սրտի ցանկություններով Աստուծմե անչատվեցավ։ Անը սկսավ ցանկալ ձարին։ Ձրնտոց կիրքի մեջ ըսված է, գինը տեսնելով, թե ձարը լավ էր ուտելիքի համար, հապակելի աչքերուն և ցանկալի ուշիմ ըլլալու համար, հարավ անոր բդուղեն ու գերավ։ Նաև իրեն հետ եղող ամուսինին դվավ, անալ գերավ և անոնց երուքին աչքերը բացվեցան։ Այսպիսով ինգան ուտելիքի ու նյութի ցանկության մեջ ևս։ Արդարև ուտելու ցանկությունը Աստվածներու նմանելու դենչեն ձակած էր, ինչպես որ օձը հրավորած էր ձայն։ Հինգերորդ, Աստուծմե անչատվելով մարդը ճշմարտութենեն անչատվեցավ։ Բասնցի Աստված է ճշմարտությունը, երբ մարդ կանչատվի դիրոջ մե, կանչատվի ճշմարտութենեն և կհետևի ունայնության։ Արդ բացարձակ իրողություն է, թե ճշմարտությունը հաստատուն գլա, մինչ ունայնությունը խիստ փոփոխական։ Հետևաբար, այսպիսով մարդը ինգավ անվերջանալի փոփոխություններում մեջ, ամեն օր դարբեր վիճակի և զարգացումներու ենթարկված փոփոխական անց մտարնալով, որ բնավ գայուն վիճակ չունի։ Վեցերորդ, մարդը Աստուծմե անչատվելով կյանքեն անչատվեցավ։ Որովհետև Աստված է ճշմարտությունն ու կյանքը, ուստի երբ մարդ կանչատվի ճշմարիտ կյանքեն, նախ հոգևորապես կմեռնի, ինչպես որ հայրը գործված որդին համար ասավ, որովհետև իմ այս զավակս մեռած էր։ Ահա այսպես մարդուն համար սկսավ իրարգվիլ Աստուծո խոսքը, միայն անունով ողջ ես, բայց իրականության մեջ մեռած ես։ Յոթերորդ, մարդը Աստուծմե անչատվելով զորութենեն անչատվեցավ։ Մարդուն զորության աղբյուրը Աստված ինքն է։ Աստուծմե անչատվելով կանչատվի զորութենեն և գտառնա դգար առածմը, որում թյուրավ կդիրապետե սատանան, ենթանիները կսպառնան մարդուն, իրեն նման մարդը կհաղթե անոր և մինչև անգամ իր անձը իրեն կհաղթե, պարզապես որովհետև դգար է և անգարող ինքզին կառավարելու։ Ութերորդ, մարդը Աստուծմե անչատվելով իր իշխանութենեն անչատվեցավ։ Եվ անչատվեցավ մյուս բոլոր ենթանի առարազներուն դիրապետելու դիրոջ կողմէ դրված իշխանութենեն և դարձավ անզոր երկրի կազաններուն վրա։ Իներորդ, մարդը նաև անչատվեցավ իր ագնաձանքեն ու հեղինակութենեն։ Արդարև, մարդը երբ մեղանչեց, անչատվեցավ դիրոջ Աստվածային բապկերին համացայն ստեղծված ելլալու իր հեղինակութենեն։ Մինչ ագնաձանքեն անչատումովը վդարվեցավ տրախտեն ու Աստուծո թիմաց կանգնեցավ հանցավորի մեջ, որ արժանի է պատիժի։ Իսկ սատանան տեսնելով, թե մարդը Աստուծո կողմէ վդարվեցավ, հանցավոր է ու պատճված, հարմար առիթ նկատեց անոր գիրելու։
եւ ինձ այս աշխարհի իշխան վերջագրում։ 10-րդ մարտը Աստուծմեի անչատվելով սկսավ վախնալ եւ դգարանալ։ Մարտը Աստված սիրելու փոխարեն սկսավ Աստուծմեի վախնալ։ Հետո մարտը սկսավ վախնալ իրեն նման մարդեն, ճիշտ գայենի վես որսավ, երկրի մեջ տապարական պիտի լան, եւ ով որ զիս գտնե, զիս պիտի մերցնե։ Նույնպես այլ սկսավ վախնալ գազաններեն եւ դարձավ մտահոգ, խրով ու հոգեվես ծանրաբեռնված։ 11-րդ Աստուծմեի անչատումով մարդը անչատվեցավ հոգին կյանքեն։ Այսպիսով նյութը դիրեց մարդուն, ինչպես նաև մարմինը դիրեց մարմնական մեղքերու մեջ ծկելով զան։ Այդ մեղքերը նույնիսկ սկսան հարցագիլ մարդարեներուն և Աստուծո մարդոց վրա, օրինակ Սամսոնի, Դավիթի, Սողոմոնի և ուրիշներուն, ինչպես որ Արագած գիրքի մեջ ըսված է. «Ան շատերը խոզոդելով սկետնած է և անթիվ են անոր գոմե սվաննվածները»։ 12-րդ Մարդը Աստուծմեի անչատվելով մեղքին մեջ խրեցավ։ Մարդուն մեղքերը դագավ առ դագավ սկսան շատնալ, մինչ այն սկսավ գամաց-գամաց խրիլ չարիքին ու բղձության մեջ, և միաժամանակ միջոցներ ու նենկություններ ստեղծել բազմաթիվ մեղքերուն համար արտարացումներ որոնելով։ Հավասիկ, այս է երկրի վրա մեղքին պատմությունը և մարդուն Աստուծմեի անչատումը։ Պատմությունը, որ մեկը բացահայտվի, թե մեղքը կշարունակվի, մինչև որ լուրումին հասնի։ Արդարև սատանան չի բավարարվիր մարդը մեղքի մեջ ցկելով միայն, այլ հետը կկլորի մինչև անգում։ Ուրեմն ի՞նչ է լուծումը։ Միակ լուծումը առաստված դարձն է և դիրոջ հետ հարաբերություն հաստատելն է։ Եթե մեղքը Աստուծմեի անչատումն է, ուրեմն միակ թարմանը մեղքեն անչատվելով առաստված դարձն է։ Արդ ամբողջ սրդով անչատվե մեղքեն ոչ այն պատճառով, որ քեզ մեծապես հոգնեցուցած է, այլ նկատի ունենալով տարաստանն ու պատիժը, որովհետև մեղքենը, որ քեզ դիրոջ մե հեռացուցած է և անչատված ես անոր քաղցր մներմութենին։ Հաջորդին պիտի անդրադառնանք ինչ կնշանակե դարձ առաստված մութի մասին։